Ձեր բարը ուշադի լսիտես ինչ եմ ասում Աշուն է անձրև Աշուն է անձրև ստվերներն անձրև Աշուն է անձրև ստվերներն անձրև Դաղուն են դանդար պաղ Մի ապաղախ Չոգում է շոր եմ տանում Աշուն է անձրև, աշուն է անձրև Անձրև ու անձրև, անձրև ու անձրև Մենակ իմ անձրև անոցը չի ես կան սև Բազմաբով անդակ կաթիլներն են թակում պատուհանը Ուշադրություն արսա մտնում թութ Ղարաբաղյանը Օրը դառնում է գիշեր, գիշերն էլ հուշեր Կթողեր եթե ինչ-որ մեկը ձևը հուշեր Ծաղիկները սեղանին հիշեցնում են պատերազմը Չունեմ սեղան ու ծաղիկներ, էլի երազը Բավականին դաժանը կյանքի մեր անցածը Կուզեի գնահատեինք մեր ունեցածը Հիշեցի Անտուանդես Էքզուպերիի գրածը անակնկալի բերեց ինձ աղվեսի ասացը Կրկնեց փոքրիկ իշխանը նրա հարցը Ներեցեք պարոններ, որ գրկել եմ բարձս Շատ սիրում եմ, երբ գնահատում են անձս Ոնց ես ուզում կեղջ շրջապատիտ վարձը տաս Մանկուց ասել են եղ իրեն ինչը, որ մեջիցը տկաս Հետաքրքիր է իրական դեմքդ, երբ ցույց կտաս Դուրսը գոր շամուտ, քամի արի ներս Զենքը դու բուշլատը կարաս կախիչից կախես Այցելեց տաճար բարբարոս թուրքի հայրը Բայց մեկ անտարակույս աղոթեց դեր հայրը Ով մեղավոր չի թո առաջինը նետի քարը Հա, ես հաստատ կարդացել եմ այդ բառը Աշուն է անձրև, ստվերներն անձև Դողում են դանդաղ, պաղ, մի ապաղաղ Աշուն է անձրև, աշուն է անձրև Աշուն է անձրև, ստվերներն անձև Դողում են դանդաղ, պաղ, մի ապաղաղ Աշուն է անձև, աշուն է անձև Իրականություն է սխախտում ամարդու հոգեկանը Կարիք կա իրավիճակ փոխել մեզ սպիտակ տանը Երանի շատերը վերջապես քաղեն դասը Ու որ զուտ չավելը նա թուղթ ու թամասը Ժամանակին շատ բրուտալ էր Դավիթի քանդակը Իսկ հիմա կուզեմ բերեմ ձեզ այս օրինակը Որ դավաճան տղեն մտներ երրորդ մասը Մյուս օրը կզարտներ վիրակապած գլխամասը Ամեն օրը տղեն բեմից ասում է ճառը Դե կոխեք արդեն այդ մաշված օճառը Շուտ իջացրեք դրան բացա թողել կանգառը Հասկացա Դիոգենեսի տակ արմատնելու պատճառը Դե գուշակեցեք խնդրեմ արքարեներ հիմա Այգու դիմացի շենքում ամեն ինչ կարքինա Ամեն օրվա սուտ ելույթները ավերիչ Իմաստազրկելա ցավոք սուր բառը փրկիչ Մեկը հաղթելու այն ինչը որ բարինա Վերջին խոսքը մեկը կարմիր բանակինը Սոված ձկնորսի կարթը դատարկ քարինա Գնացել է հայրենիքի պարտքը կատարինա Գրածս բառերը հոգուս այլինա Ուզում ես հասկանաս միտքը ուշադրությունդ լարիբա Անձրևի տակ քայլելուց սարսռաց մարմինս Բայց մեկը հասցրի գրեմ մտքինս Աշուն է անձրև, ստվերներն անձև Դողում են դանդաղ, պաղ, մի ապաղաղ Աշուն է անձև, աշուն է անձև Աշուն է անձև, ստվերներն անձև Դողում են դանդաղ, պաղ, մի ապաղաղ Աշուն է անձև, աշուն է անձև